Այդ ապագայինը միտված նաև Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Նախագծի նպատակը ոչ միայն Հայաստանի և Ադրբեջանի միջև ավտոմոբիլային, երկաթուղային և այլ հաղորդակցությունները բացելն է, այլև Հայաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի և ողջ տարածաշրջանի միջև կապի ապահովումը, ինչպես նաև խողովակաշարերի և մալուխների անցման և ի վերջո մարդկանց միջև շփումների հնարավորություններ ստեղծելը, ինչը կարևորագույն և առանցքային գործոն է խաղաղության համար։ Խաղաղության և զարգացման առանցքային գործոնը նաև այն, որ այս ամենը տեղի կունենա երկրների ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության հարգմամբ, հավասարության և փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Եվ մենք պատրաստ ենք մեր տրանսպորտային ուղիները բացել թե Ադրբեջանի, թե Թուրքիայի և թե մեր մնացած հարևանների և գործընկերների համար։ Եվ մենք պատրաստ ենք դա անել նույնիսկ այսօր, հենց այսօր։ Խաղաղության խաչմերուկն ի դեպ միջին միջանցքի մաս կարող է դառնալ, ապահովելով նրանով ապրանքների անցման ավելի մեծ արագությունը և արդյունավետությունը։ Հայաստանի Հանրապետությունն իր տարածքում պատրաստ է լիովին ապահովել բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց անցման անվտանգությունը։ Դա մեր ցանկությունն է, մեր պարտավորությունը, և մենք կարող ենք դա անել։ Ի դեպ, բոլոր այն պնդումները, թե Հայաստանը որևէ տեղ, որևէ փաստաթղթով համաձայնվել է, որ իր տարածքում երրորդ ուժեր ապահովեն կոմունիկացիաների անվտանգությունը, պարզապես իրականության ձևախեղում են։ Հայաստանի ստանձնած պարտավորությունը հստակ է՝ երաշխավորել իր տարածքում բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց անվտանգությունը, և մենք երաշխավորում ենք դա։